Պատերազմի հետևանքով բազմաթիվ ընտանիքներ զրկվել են իրենց տներից։ Արդյունքում հազարավոր երիտասարդներ սահմանափակ ֆիզիկական կարողություններ ունեն, իսկ մեծ թվով երեխաներ ունեն ստրեսային հոգեբանական լուրջ խնդիրներ։ Հետպատերազմյան Արցախում առկա սոցիալական սուրճճգնաժամը հաղթահարելու համար բացվել են կազմակերպություններ, որոնք հրատապ օգնության անհրաժեշտության պայմաններում աջակցում են առաջնահերթ կարիքների, մարդկանց ծանր հոգեբանական վիճակների բարելավման հարցում։ Այս հարցերի լուծման համար 2022 թվականի մարտին Հայաստանի Մանուկներ հիմնադրամի նախաձեռնությամբ Ստեփանակերտում բացվել է Քոաֆի գրասենյակը։ Երեխաների առաջնահերթ խնդիրները մարդկանց ծանր հոգեբանական վիճակը զարկ տվեցին նաև Քոաֆի երեխայի և ընտանիքի կենտրոնի հիմնմանը։ Այս պահին կենտրոնը մատուցում է հոգեբանական, լոգոպեդական, սոցիալական զբաղվածության ծառայություններ։ Քոաֆի Արցախյան մասնաճյուղը ունի մոտ 100 շահառու։ Այդ թվում շահառու են հանդիսանում ինչպես երեխաները, այնպես էլ ծնողները, այսինքն աշխատանքը տարվում է երեխայի ամբողջական և բազմակողմանի զարգացման համար։ Հոգեբան Մարինա Գաբրիելյանի խոսքով Արցախում երեխաների մոտ շատ խնդիրներ են առաջացել պատերազմից հետո։ Հոգեբանական ծանր ապրումների պատճառով երեխաների շրջանում ինքնարտահայտման դրսևորումների մեջ ստրեսային բռնության, ագրեսիայի խնդիրները գերակշռում են։ Այդ պատճառով նման կենտրոնների առկայությունն Արցախում անչափ կարևորվում է։ Խաների վրա էլ բավականին բացասաբար ազդեցություն է ունենում այս ամենը և առաջանում են մի շարք վարքային խնդիրներ, որոնց ահազանգում են ծնողները և հաշվի առնելով այդ խնդիրները դիմում են մասնագետի, քանի որ երեխաները դժվարություններ ունեն արտահայտելու իրենց մտքերը և զգացողությունները խոսքի միջոցով, ուստի այս ամենը դիտվում է հենց երեխաների վարքագծում, երեխաները կարող են դառնալ դյուրագարգիր, երեխաների մոտ նկատվում է գերլարված իրավիճակ, նրանք հաճախ ցուցաբերում են ագրեսիվություն, նաև վերբալ ագրեսիա։ Այժմ կարծես այդ կարծրատիպերը չկան, թե ծնողները և թե երեխաները դիմում են և իրոք հոգում են իրենց բարօրությունը։ Երեխան օղակ է, որպեսզի այս կապը ձևավորվի թե մասնագետ ծնող հարաբերություններում, թե մասնագետ ուսուցիչ հարաբերություններում։ Շատ կարևոր է մեզ մոտ սոցիալական աշխատողի ծառայությունը, քանի որ երբ հոգեբան աշխատում է երեխայի հետ և նկատում որոշակի կոնֆլիկտային հարաբերություններ, օրինակ դպրոցում կամ այս կամ այն խնդրի դեպքում տանը, ապա ահազանգում է սոցիալական աշխատողին, սոցիալական աշխատողը կապ է հաստատում տվյալ երեխայի ընտանիքի հետ, նաև այցելում դպրոցներ։ Խոսքը երեխայի ընդհանուր զարգացման կարևոր ցուցանիշ է, որի հետ կապված խնդիրները հետագայում կարող են դառնալ միջավայրի հետ շփմանը, հաղորդակցմանը, ճանաչողական ոլորտների զարգացմանը խոչընդոտող գործոններ։ Այս նպատակով կենտրոնում գործում է նաև լոգոպեդական ծառայություն։ Խոսքային խնդիրները երեխաների մոտ կարող են առաջացնել կարծրատիպեր։ Ավելի մի քանի տարի առաջ լոգոպեդը որպես մասնագետ ավելի վատ էր դիտվում մեր շրջապատում, այսօր արդեն բավականին առաջընթացքա ծնողները իրենք են դիմում լոգոպեդի, որպես իրենց երեխայի մոտ հղկեն խոսքը, լինում են խոսքային թեթև և ավելի բարդ խնդիրներ։ Երբ երեխայի մոտ թեթև խոսքային խնդիր է, ասենք ենթադրենք հնչյունային, որևէ հնչյունային խնդիր է, երեխան չի կարողանում արտաբերել կամ աղավաղում է հնչյունները, այդ նմանատիպ դեպքերը ավելի թեթև են, բայց լինում են ավելի ծանր դեպքեր, երբ երեխայի մոտ լինում է խոսքի բացակայություն կամ կակազություն, որը կարող է առաջանալ ստրեսից։ Այսօր կակազությունը բավականին ակտուալ է, մանավանդ մեզ մոտ հետպատերազմյան շրջանում երեխաներ կան, որոնց մոտ կակազությունը առաջացել է հենց ծնողի կորուստից կամ հայր ծնողի երկար ժամանակ բացակայությունից, տան սեփական անկյան կորուստից։ Նման դեպքեր նույնպես ունենք այսօր մենք, երբ երեխայի մոտ կակազությունը առաջացել է հենց կարոտից։ Մեզ մոտ խմբային է աշխատանքը, համագործակցում ենք ծնող, հոգեբան, սոցիալական աշխատող և իհարկե լոգոպեդ, եթե անհրաժեշտությունը լինում է սոցիալական աշխատողը, ապա անպայման սոցիալական աշխատողը նույնպես մասնակցում է մեր թիմային աշխատանքին, իսկ եթե ոչ, հիմնական աշխատանքը լինում է ծնողի և հոգեբանի հետ։ Նման համագործակցությունը ավելի արդյունավետ է և երեխայի մոտ առաջընթացը ավելի արագ է կատարվում։ Եթե միայն աշխատանքը կատարում հոգեբանն ու լոգոպեդը, ապա փոքրինչ կարող է ձգձգվել աշխատանքը, բայց երբ ընտանիքում ծնողը համագործակցում է և ընտանիքում նույնպես աշխատանքը շարունակում են,
apa aveli arțiunavete linum așchatanca iev aragen casnum arțiunkin. Վերջերս Կոաֆը ընդարձակել է իր գործունեությունը՝ երեխայի և ընտանիքի կենտրոնի շրջանակում հիմնելով մանկան զարգացման անկյունը, որը նախատեսված է 3-ից 5 տարեկան երեխաների համար։ Այս խմբի երեխաների հետ տարվում են համապատասխան աշխատանքներ հոգեկան աշխարհի մտածողության ձևավորման, ստեղծագործականության զարգացման համար, իսկ նախադպրոցական տարիքի երեխաների համար անց է կացվում դպրոցին ճիշտ նախապատրաստվելու, հոգեբանական առողջությունը պահպանելու և հնարավոր բարդույթներից խուսափելու համար նախատեսված աշխատանքներ։ Խոաֆի երեխայի ընտանիքի կենտրոնը մատուցում է տարբեր ծառայություններ՝ սոցիալական աշխատանքի, լոգոպեդի, հոգեբանական ծառայություն եւ ունենք մանկան զարգացման անկյուն 3-ից 6 տարեկան երեխաների համար։ Այժմ մանկան զարգացման անկյան 5-ից 6 տարեկանների խումբն է գործում։ Աշխատանքը ուղղված է երեխաների ճանաչողական զարգացման, այսինքն նրանց հոգեկան պրոցեսների ուշադրության, հիշողության, մտածողության, երևակայության զարգացմանը, մանր և խոշոր մոտորիկայի զարգացմանը, հուզական ինտելեկտի զարգացմանը, հույզերի արտահայտում, կառավարում, ճանաչում, ինչպես նաև շփվելու, հաղորդակցվելու, համագործակցելու կարողությունների զարգացմանը, վարքի դիտարկում, շտկում, կարգավորում, ինչպես նաև 5-ից 6 տարեկանների համար անում ենք հոգեբանական պատրաստություն դպրոցին, այսինքն մոտիվացիայի ձևավորում, դրական մոտիվացիայի ձևավորում դպրոցին։ Նույնպես մատուցում ենք նախադպրոցական կրթություն մանկան զարգացման անկյան ֆորմատով, այսինքն իրականացնում ենք նշված ոլորտների, այսինքն շարժողական, ինտելեկտուալ, հուզական, վարքային ոլորտների զարգացում, բոլոր հոգեբանական հոգեկան պրոցեսների զարգացում, ինչը նպաստում է հետագայում երեխայի ուսումնական հաջողությունների։ Մտածելու, զգալու, սովորելու, աշխատելու, իմաստալից հարաբերություններ ստեղծելու և աշխարհում ներդրում ունենալու համար հոգեկան առողջությունը հիմնարար նշանակություն ունի։ Յուրաքանչյուր հոգեկան առողջության հետ կապված խնդիր կարող է ավելի մեծ դժվարությունների հանգեցնել մեծ տարիքում, ինչն էլ կարող է լուրջ հետևանքներ ունենալ երեխայի ընդհանուր առողջության և մասնավորապես վերարտադրողականության համար։ Նման կազմակերպությունների առկայությունը մեր հանրապետությունում կարևոր և պահանջված է։